Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես ժողովրդական ասացվածքն է ասում, կարմիր կովը կաշին չի փոխում, եւ պատահական չէ, որ ժողովրդի մեծամասնությունը ելնելով հենց այս իմաստությունից էր, որ Գյումրու ընտրություններում ձայն չտվեց Վարդանիկին։ Այլ հարց է, որ որոշ քաղաքական ժուլիկներ մոլորեցնելով ու խաբելով գյումրեցիներին, քաղաքի իշխանությունը նվիրեցին մեկ այլ ժուլիկի։ Գյումրին Վարդանիկին հանձնած ռոբասերժիստների, ձևիստների եւ կղերականների այս եռամիասնությունը հրճվում էր ու հայտարարում, թե բա այս մոդելը կիրառելու ենք համապետական ընտրություններում։ Բայց ինչպես ասում են, շաբաթն ուրբաթից շուտ եկավ։ Եւ այն, ինչ կատարվեց Գյումրիում 6 ամիս եւ 1 օր հետո, ցույց տվեց, որ այս նոր մոդելը դեռևս չմոռացված հինն է, նախկինը։ Ու պատահական չէ, որ նախկին ասելով հասկանում ենք կոռուպցիա, կաշառակերություն, հովանավորչություն, քրեական բարքեր, օլիգարխիկ համակարգ, իշխանության բռնազավթում։ Իրականում սա բացառապես կամ միայն Վարդանիկի գործը չէ։ Գյումրիում կաշառքը պահանջելու մեջ բռնվել է ոչ միայն Վարդանիկը, այլ նաև նրանք, ովքեր խաբեությամբ նրան կարգեցին քաղաքապետ։ Վարդանիկը հավաքական կերպար է, նախկինների բարոյական նկարագիրը եւ եւս մեկ ապացույց այն բանի, թե ինչ կարող է լինել Հայաստանի եւ նրա քաղաքացիների հետ, եթե կրկին իշխանության գան պայմանական Վարդանիկները։ Այո, դուք բոլորդ Վարդանիկներ եք։ Ու իշխանությունը ձեր համար ոչ թե պետականության ամրապնդելու, հանրային բարիք ստեղծելու, այլ յուրաքանչյուրը ձեր ձևով այդ պետականությունը օտարի տակ դնելու եւ սեփական իշխանությունը պահելու միջոց է։ Այդ պետականության հաշվին խոպանելու մի քանի քառակուսի մետր տենդեր շահելու միջոց է, վեղարի տակ թաքնված վաշխառություն իրականացնելու միջոց է։ Սա է ձեր ձևը, ձեր երազած ձևը, բայց Վարդանիկի օրինակը ցույց տվեց, որ դուք ձև չունեք։ Այլևս ձև չունեք Հայաստանը կրկին դարձնել կոռուպցիայի որջ, ձև չունեք իշխանությունը դարձնել անձնական բարեկեցության միջոց, ձև չունեք եկեղեցին վերածելու ձեր քաղաքական խարդավանքների զոհը, ձև չունեք Հայաստանի ինքնիշխանությունը դարձնելու սակարկության առարկա։ Այո, դուք ձև չունեք։ Եվ նրանք, ովքեր կփորձեն, երեկվա կադրերը վկա, իրենց կամքով, շարքով, կարգով, արագ վազքով հայտնվելու են այնտեղ, որտեղ պետք է հայտնվեին։